Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում ենք այսօր հյուրընկալել ենք Իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր հարցազրույցում մենք կանադառնանք տարածաշրջանային զարգացումներից, Ղազախստանից կսկսենք, Հայաստան, Իրան, Թուրքիա նաև հավանաբար։ Սկսենք Ղազախստանից, հա, ինչ կատարվեց Ղազախստանում, աշխարհակաղակական ինչպիսի գործընթացներ էին եւ այդ համատեքստում Հայաստանը ինչ դերում էր եւ ինչ դերում կարող է հայտնվել։ Իրականության մեջ ղազախական դեպքերը դեռևս խոշոր հատվածով մնում են անհասկանալի դերակատարների առումով, այսինքն բնականաբար ակնհայտ էր, որ նաև հնչեցին գնահատականներ, Ռուսաստանի Դաշնության նախագահը դա կոչեց գունավոր հեղափոխություն, ղազախները իրենք կոչում էին դա ահաբեկչական հարձակում այդ պետության վրա եւ այլ գնահատականներ կային, բայց դրանք քաղաքական դիրույթում էին։ Ինչ վերաբերում է բուն գործընթացին, ակնհայտ է, որ այս պահի դրությամբ մենք կարող ենք արձանագրել երկու հարթություն. սոցիալական բողոք, որի շրջանակներում ահաբեկչական զանազան տրամադրություններ ունեցող կառույցներ, որոնց վերաբերյալ տեղեկատվությունը բավական անորոշ է կրկին, ցավալիորեն անորոշ է, անհասկանալի մնաց, թե ինչ խմբավորումներ են, դրանց ներկայություն արդեն սոցիալական բունտի շրջանակներում այլ նպատակներ հետապնդելու համատեքստով։ Մյուս կարևոր հարթությունը, որին մենք պետք է անպայմանորեն անդրադառնանք, ղազախական հասարակության կառուցվածքն է կամ այն ավանդական կառուցվածքային առանձնահատկությունները, որը ունի Ղազախստանը, իսկ այնտեղ գիտեք երեք հիմնական, եթե ավելի հասկանալի եզրաբանությամբ ասեմ, խոշոր կլաններ են, եթե կարելի է կոչել ցեղամիավորում, պայմանականորեն ցեղամիավորումներ են ներկայացված նաև քաղաքական համակարգում, որոնք ղազախերեն կոչում են ժուզեր, հարավայինը, արևմտյանը եւ հյուսիսայինը, եւ եթե մենք տարբեր ցեղախմբեր են, իրականում ղազախները որպես էթնիկական միավոր ցեղային կառույց ունեցող ժողովուրդներից են, մենք ունենք ցեղային կառուցվածք ունեցող էթնիկական միավորներ, դիցուկ քրդերը այդպիսին են կամ աֆղանցիները այդպիսին են, պաշտոնները մասնավորապես եւ ղազախները նույնպես, իսկ գիտեք, որ Ղազախստանում իշխանությունը գտնվում է հիմնականում հարավային կլանի ձեռքում եւ Նազարբայևը ներկայացնում է այդ կլանի միայն մի հատվածը, որովհետեւ ինքը ցեղային կառուցվածքը ենթադրում է տարբեր ցեղերի, ես այժմ դրանք պայմանական եմ ցեղ կոչում, որովհետեւ գիտեք, խորհրդային տարիները զգալիորեն ազդել են եւ ցեղային կառույցը բավական քայքայված է, բայց ընդհանուր առմամբ այդ առանձնահատկությունները պահպանվում են եւ ապստամբությունը փաստացիորեն սկսվեց արևմուտքում Ղազախստանի, այսինքն ոչ իշխող կլանի շրջանակներում, այնուհետև տարածված նաև հարավային շրջանակներ, ինքը Տոկայևն էլ միևնույն հարավային այդ ժյուզի ներկայացուցիչը, բայց այլ ցեղը ներկայացնում, նաև այդ կլանային հակասությունները կան, եւ եթե փորձենք քաղաքական հարթությունում դիտարկել գործընթացը, իրականում Ղազախստանում կար երկիշխանություն, այո, Նազարբայևը հեռացել էր նախագահի պարտականությունները կատարելուց, զբաղեցնում էր անվտանգության խորհրդի ղեկավարի պաշտոնը, բայց զգալիորեն, եթե չասենք գրեթե ամբողջությամբ, ձևավորում էր Ղազախստանի թե ներքին, թե արտաքին քաղաքական կուրսը, իսկ սա ձեռնտու չէր նաև Տոկայևին, որը բնականաբար այս երկիշխանության պահպանման պայմաններում զգալի ռիսկեր եւ մարտահրավերներ ստանալու ներքաղաքական հարթությունում։ Հիմա կարծեք թե այդ խնդիրը լուծվել է Ղազախստանում, այլևս չկա երկիշխանություն եւ իշխանությունը ըստ էության կենտրոնացել է միանձնյա կերպով Տոկայևի քաղաքական թիմի շրջանակներում։ Պարոն Ոսկանյան, Հայաստանի հետ կապված շատ մեծ քննարկման առիթ դարձավ, այնտեղ զորքեր ուղարկելը ՀԱՊԿ խաղապա միսիայի շրջանակներում։ Տարբեր կարծիքներ հնչեցին, առայն որ առաջին կարծիքներից մեկը, որ Ղազախստանը ըստ էության Հայաստանի հանդեպ ոչ բարեկամական երկիր է, անընդհատ ունեցել է պրո-ադրբեջանական դիրքորոշում, ինչքանով է ճիշտ այնտեղ զորքեր ուղարկելը։ Երկրորդ կարծիքը զորքեր ուղարկելու հետ կապված այն էր, որ գործող իշխանությունների արդեն սկզբունքային մոտեցումը այդ ապստամբությանը կամ ժողովրդավարական գործընթացներին, որ հակասության մեջ է մտնում իրենց հայտարարած սկզբունքների հետ։ Հիմա հասկանանք, Հայաստանի դիրքորոշումը ինչքան խնդրահարույց կարող է լինել Հայաստանի շահերի սպասարկման առումով։ Տեսեք, ամենակարևոր խնդիրը ըստիս ձեր հարցի համատեքստում նաև այն է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները որոշում կայացնելիս հաշվի չեն առնում հասարակական տրամադրությունները եւ ընդհանրապես
այդ հաղորդակցությունը հասարակության հետ չկա, այս որոշումը դրա օրինակներից մեկն է, այսինքն մասնագետների հետ էլ չկա, կայացվել է միանձնյա որոշում, ըստ էության միանձնյա որոշում։ Շատ բարի, դա կարելի է մեկնաբանել ժամանակի սակությամբ, սահմանափակությամբ, բայց սա միակ դեպքը չէ։ Մենք տեսնում ենք, որ ցավալիորեն ներկայիս իշխանությունը իր որոշումները կայացնում է առանց հասարակության հետ հաղորդակցման, եւ դա վերաբերում է նաեւ Հայաստանի անվտանգային խնդիրներին, բանավոր ըմբռնումներ եւ բազմաթիվ այլ նման բաներ հիմա չանդրադառնանք։ Այսինքն թիվ 1 խնդիրը դա է՝ մեր հանրության հետ հաղորդակցության բացակայությունը եւ մեր հանրությանը բացատրելը, թե ինչքանով սա կարևոր է, արդյունավետ է, դրական կամ բացասական հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար, որը ցանկացած իշխանության պարտականություն է, առավել եւս մի իշխանության, որը պոպուլիստական հայտարարությունների համատեքստում իրեն հրճակում է ժողովրդի իշխանություն։ Այո։ Մյուս կարևոր հանգամանքը, որին մենք պետք է հստակորեն անդրադառնանք, դա այն է, որ հապկի շրջանակներում մենք տեսանք, որ այս կառույցը կարող է շատ օպերատիվ արձագանքել եւ շատ արդյունավետ ըստ էության անդրսահմանային գործողություն իրականացնել։ Հետևաբար հարց է ծագում. արդյոք հապկի Հայաստանի խնդիրներին չանդրադառնալու եւ օպերատիվ չարձագանքելու պատճառը բուն հապկն է, թե հապկի հետ աշխատելու ունակության բացակայությունը Հայաստանում կամ ցանկության բացակայությունը միգուցե Հայաստանում։ Ձեր կարծիքով ո՞ր տալբերակն է, որովհետև հապկին ինչ հոդվածով դիմել են, այդ հոդվածով էլ արձագանքել են։ Տեսեք, մենք այդպես էլ չհասկացանք, արդյոք դիմել են կամ չեն դիմել։ Նույնը վերաբերում է նաև 44-օրյա պատերազմի ընթացքին։ Բազմաթիվ անհասկանալի պահեր կային, զանազան մանիպուլատիվ մեխանիզմներով, որից հասկանալի չի դառնում եւ հստակություն չկա, արդյոք Հայաստանը իրականացրել է պատշաճ գործընթաց եւ հապկից չի եկել աջակցություն, թե այդ գործընթացը չի իրականացվել, դրա համար չի եղել աջակցությունը կամ միգուցե եղել է, դրա մասին չի խոսվում, ինչևիցե այստեղ ամենակարևորն այն է, որ մենք դառնում ենք կրկին իմ նշածի առաջին հատվածին, հասարակության հետ հաղորդակցության բացակայությանը, եւ եթե հապկը չի արձագանքել կամ չի ներգրավել մեր անվտանգության պաշտպանության գործընթացին, անկախ դրա պատճառից դա շատ վատ է։ Հետևաբար պատճառները չափազանց կարևոր են։ Մյուս կարևոր հանգամանքը, որը պետք է ի նկատի ունենանք այս համատեքստում, կրկին վերաբերում է Հայաստանին։ Հայաստանը մասնակցելով հապկի գործողություններին եւ ըստ էության նաեւ հաշվի առնելով հապկում նախագահության հանգամանքը, համակարգելով ամբողջ գործընթացը, պետք է ունենա հապկից մեկ ակնկալիք, եւ սա հստակ պետք է ձևակերպվի նաեւ մեր արտաքին քաղաքական ուղեգծում, նաեւ մեր հարաբերություններում Ռուսաստանի Դաշնության հետ։ Հապկը Հայաստանին պետք է օժանդակի բացառապես արտաքին անվտանգային մարտահրավերները եւ ռիսկերը դիմագրավելու առումով, որևէ պարագայում, որովհետև նման մտավախություններ կան մեր հասարակության մեջ։ Այսինքն կարող է, ասենք, ենթադրենք Հայաստանում տեղի ունենա հրապարակային բողոքի գործողություններ, դիմեն հապկին, որպեսզի ասենք Ղազախստանի ձորքեր բերեն, այստեղ ինչ-որ բանի մասնակցելու համար։ Դա որևէ պարագայում ընդհանրապես նույնիսկ չպետք է անցնի որևէ իշխանության մտքով։ Հայաստանի Հանրապետությունը առաջինը Ղազախստան չէ, մենք գիտենք, որ այստեղ բողոքի գործողությունները տեղի են ունենում, նույնիսկ ամենակրիտիկական իրավիճակներում, ամենաճգնաժամային իրավիճակներում, խաղաղ եղանակով։ Եվ եթե 2008 թվականը հակառակի մասին է խոսում, եւ եթե նման մտայնություն կա, ապա այդ մտայնությունը միտված է լինելու Հայաստանի վերջնական կորցանման։ Հետևաբար Հայաստանի այն պաշտոնյան, այն իշխանավորը, որը թեկուզ մտքի ծայրով, ինչպես ասում են, կանցկացնի այս սցենարը, նա ուղղակի մտածում է ոչ թե մեր պետության գոյության, մեր պետության զարգացման, հզորացման եւ առաջընթացի մասին, այլ կորցանման մասին։ Ոստի մենք սա եւս պետք է հստակորեն արձանագրենք։ Այո, հապկը կարողանում է արդյունավետ արձագանքել, այո, հնարավորություն կա այդ արձագանքը ստանալ նաեւ հօգուտ Հայաստանի, եւ այդ արձագանքը պետք է միտված լինի բացառապես արտաքին մարտահրավերներին եւ ռիսկերին դիմագրավելու համար, խոսքը գնում է բնականաբար մեր հանդեպ ակնհայտ թշնամական քաղաքականություն վարող Ադրբեջան կողմից այդ արհեստածին կազմավորումից բխող վտանգների եւ ռիսկերի մասին։ Հիմա Ադրբեջանի մասով, այս նախքան այդ նշեցիք, որ խաղը հիմնականում ընթացել է այդ բողոքի գործողությունները 2008 թվականին,
ամենևին էլ խաղաղ չէր եւ այդ բողոքի ակցիաների ղեկավար դիրքերում հենց Նիկոլ Փաշինյանն էր, մենք տեսնում էինք, հա, այրում էին մեքենաներ, բախումներ եւ այլն։ Այսինքն էստեղ էլ է պարադոքս, հա, մի դեպքում Ղազախստան է ուղարկում պետական շենքեր պաշտպանելու, մյուս դեպքում ինքը ղեկավարում էր այդ պետական շենքերի նկատմամբ ինչ որ գործողություն։ Ես կարծում եմ պարադոքսի հետ գործ չունենք, որովհետեւ ակնհայտ է, որ ներկայիս իշխանությունը չունի որևէ սկզբունքային մոտեցում, որևէ խնդրի, եւ իրենք դրա մասին հայտարարել են բացահայտ կերպով, սա մենք չէ, որ ասում ենք, այդ իզմերի բացակայություն կոչված ըստ էության ցուցիչ այն բանի, որ չկա որևէ հստակ սկզբունք որևէ տիրույթում, լինի դա ներքաղաքական տիրույթում թե արտաքին քաղաքական տիրույթում։ Հետևաբար ես կարծում եմ, մենք պետք է դադարենք զարմանալ նման մոտեցումներից, դա որքան էլ պարադոքսալ հնչի, շատ բնական է թվում ներկա իշխանության պայմաններում։ Հիմա Ադրբեջանի հետ կապված, երբ մեր զինվորները Ղազախստանում պետական շենքեր էին պաշտպանում, հենց այդ նույն օրերին տեղի ունեցավ ագրեսիա Հայաստանի սահմանների նկատմամբ, խոսքը վերին շորժայի մասին է Գեղարքունիքի հատվածում, ունեցանք զոհեր, եւ այսպիսի մի տեսակի հետ փորձենք հասկանալ, որքանով է իրատեսական, նշվում էր, որ Ղազախստանում տեղի ունեցած իրադարձությունները նաև Թուրքիայի շահերի դեմ էին, որովհետև այնտեղ ճնշվեց նաև թուրքական գործոնը Ռուսաստանի անմիջական մասնակցությամբ։ Հնարավոր համարում եք, որ այդ սադրանքը, որ այդ օրերին տեղի ունեցավ Հայաստանի սահմանների նկատմամբ, կարող է հրահարված լինել Թուրքիայի կողմից։ Ուրեմն ակնհայտ է, որ ռուսական ներկայության մեծացումը եւ ըստ էության Ղազախստանի անցումը Ռուսաստանի գրեթե լիարժեք վերահսկողության տակ, այո, ղազախական իշխանությունները փորձելու են իրենց սեփական ներքին եւ արտաքին քաղաքականությունը այսուհետ գրեթե ամբողջությամբ համաձայնացնել ռուսական կողմի շահերի հետ, դա տրամաբանական է, որովհետեւ թե ռազմաքաղաքական թե տնտեսական առումով Ղազախստանը Ռուսաստանի հետ շահ կապված երկիր է, եւ այն մանևրի միջանցքը, որը գոյություն ուներ հատկապես Նազարբայևի իշխանության տարիներին, երբ Ղազախստանը մի կողմից ԵԱՏՄ-ի կառույցների ներակտիվ մասնակցում, մյուս կողմից ներգրավված էր չակերտավոր թյուրքական աշխարհի գործընթացներին, իսկ եթե ավելի ճիշտ բնորոշենք այդ գործընթացը, Թուրքիայի կողմից խրախուսվող, խթանվող եւ իրականացման փորձերով լեցուն այդ Թուրանի ծրագրի բանթուրքական զորքեր էին ստեղծում, Թուրանի բանակ, այսպես կոչված Թուրանական բանակ էր ստեղծվում, այդ Զանգեզուրյան կոչեցյալ միջանցքը բացահայտորեն անվանում են թուրք վերլուծաբանները եւ նաեւ որոշ քաղաքական գործիչներ Թուրանական միջանցք եւ այլն եւ այլն, հետեւաբար Ղազախստանի մանևրի հնարավորությունը այլևս սահմանափակ է, ակնհայտ է, որ Ղազախստանը պետք է դուրս գա այդ չակերտավոր համաթուրանականության շրջանակներից, բնականաբար դա չի արվի կոպտորեն, ինչպես ասում են, կացնային եղանակով, բայց աստիճանաբար այդ շրջադարձը կարծում եմ նկատելի կլինի, գոնե քաղաքական վերնախավի մակարդակում, այլ խնդիր է, որ թուրքական ազդեցությունը տարածված է հասարակական զանազան ոլորտներում եւ դրա դեմ նառնելը բավական բարդ է լինել, բայց ընդհանուր առմամբ այդ գործընթացը կա, ինչ վերաբերում է մեր սահմանների ուղղությամբ ոտնձգություններին, այդտեղ եւս կարելի է մի քանի սցենար նախանշել, մասնավորապես այո, Ադրբեջանում եւ Թուրքիայում չափազանց անհանգիստ են Ղազախստանում ռուսական եւ ընդհանրապես հապ դիրքերի ամրապնդմամբ, Ադրբեջանում են Ղազախստանը դառնալու է ռուսական աշխարհի մաս, սա է Ռուսաստանի ծրագիրը, մենք որևէ խնդիր չունենք բացահայտորեն այդ մասին խոսելու, ի տարբերություն դիցուք ռուս դիվանագետների, որոնք չեն կարող դա ասել, բայց մենք հետազոտում ենք գործընթացը, հետևաբար հետազոտողի տեսանկյունից դա այդպես է լինելու, համենայն դեպս դրան են միտված Ռուսաստանի բոլոր ջանքեր, եւ հետևաբար Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն կորցնալիք, որովհետեւ առանց Ղազախստանի այդ բանալի երկրի, որը հսկայածավալ տարածք է զբաղեցնում, գրեթե 3 միլիոն քառակուսի կիլոմետրանոց տարածք ունեցող պետության, որը շահկապով օղակ է թյուրքական իրենց ներկայացրած միջ ճակերտների մեջ, դա պետք է նշել, որտեվ չկա թյուրքական աշխարհհասկացություն, կան թյուրքալեզու պետություններ եւ ժողովուրդներ, այդ համատեքստում Ղազախստանը բանալի պետություն էր, որը կապելու էր այսպես կոչված արևմտյան թյուրքական աշխարհը Թուրքիան եւ Ադրբեջանը արևելաթյուրքական աշխարհի հետ, որը հաստատում է մինչև Չինաստանի Սինցյան նահանգ հայտնի Սիբիր, հա, ուղորների ներկայությամբ, նաև Սիբիր մինչև հյուսիսային Սառուցյալ օվկիանոս, Յակուտներ եւ այլն եւ այլն, այն պատրանքը, որը Թուրքիայում այսօր դարձել է քաղաքական ուղեգծի մաս, հետեւաբար Ղազախստանի դուրս բերում այդ ամբողջ շղթայից
ըստ էության քայքայում է շխտան։ Ոստի Ադրբեջանը եւ Թուրքիան չեն կարող անհանգստացած չլինել սրանից, բայց կա մեկ այլ կարևոր անհանգստության պատճառ հատկապես Ադրբեջանում։ Որը ակնհայտ է, որ Բաքվի բռնապետը հստակորեն գիտակցում է, որ իր երկրում կա սպասումների բարձր մակարդակ, որը ձևավորել է հենց ինքը, պնդելով, որ Ադրբեջանի բնակչության բոլոր խնդիրները շահկապված են Արցախյան հիմնախնդրի հետ։ Հիմա ըստ իրեն, կրկնեմ, ըստ իրեն, դա այդպես չէ, բայց ինքն է դա հայտարարում, Արցախյան հիմնախնդիրը լուծվել է։ Ուստի սոցիալական, էթնիկական, դավանական խնդիրների թաքցնելը այլևս անհնար է եւ դրանք շահկապել է Արցախյան հիմնախնդրի հետ եւ վախեր կան, որ այդ խնդիրները կարող են պորտկման տեսքով իհայտ գան։ Հիմա Ալիևից պահանջելու են լավ ապրել, հա, նորմալ երկրում ապրել։ Այո, պահանջելու են այն, ինչ պահանջում էին մեր իշխանություններից 1994-ից հետո։ Անշուշտ դա անիրականանալի ծրագիր է, բայց կրկնեմ, պատկերավոր ասած սովորական բնակիչը Ադրբեջանի ենթադրում է, որ Շուշից ինչ որ մասնիկ պետք է իրեն հասնի, եթե Շուշին այժմ գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ կամ բռնազավթվել է Ադրբեջանի կողմից։ Հիմա նաև կա մեկ այլ վտանգ, այդ սոցիալական, դավանական, հասարակական բողոքի ալիքը կարող է զուգորդվել նույն Ղազախստանյան սցենարով ահաբեկչական տարբեր խմբավորումների ակտիվացմամբ, որովհետև կարող է այսինքն սոցիալական բունտ ներգրավվածություն, այո, ահաբեկիչների եւ զինված մարդկանց, ասենք այսպես ավելի հասկանալի եզրույթով, որովհետև 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջան ներմուծվել էին ահաբեկիչներ եւ այդ ներմուծումը իրականացրել էր Թուրքիան, հետեւաբար Թուրքիան ինքը լծակ ունի Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակը ըստ էության խաթարելու, եթե Բաքվի բռնապետը օրինակի համար հստակ շրջադարձ կատարի դեպի Ռուսաստանը։ Մյուս կողմից Ադրբեջանի ներսում կան ահաբեկչական զանազան խմբավորումներ, որոնք գիտեք սուննիական ծայրահեղականության շրջանակներում մասնակցել են Սիրիայում ընթացող, Իրաքում ընթացող գործընթացներին եւ կան բջիջներ ահաբեկչական, հետեւաբար դրանց արտացման վտանգը կա եւ իզուր չէ, որ հենց երեք Բաքվի բռնապետը հարցազրույցի ընթացքում անդրադառնում էր սոցիալական բարեփոխումներին, չգիտեմ, ադրբեջանական հասարակության ավելի մեծ ուշադրություն դարձնելու խնդրին, այսինքն կա պոտենցիալ բողոքի հնարավորություն, այդ բողոքը կարող է արտնացվել նաև թուրքական միջամտությամբ, եթե տեղի ունենա Իլհամ Ալիևի արտաքին քաղաքական կուրսի փոփոխություն Թուրքիայից դեպի Ռուսաստան եւ բազմաթիվ խնդիրներ, բայց կրկնեմ, ասածը չի նշանակում, թե մենք պետք է ձեռքերս ծալենք եւ սպասենք, հանդավար կերպով սպասենք Ադրբեջանում այդ հեղափոխության կամ չակերտավոր հեղափոխության կայացման, անշուշտ ես մաղթում եմ իրենց այդպիսի հեղափոխություն, բայց դա չպետք է պատճառ հանդիսանա մեր անգործության։ Պարոն Ոսկանյան, Ադրբեջանը հիմա դա լրիվ թուրքական ազդեցության զոնա է, ռուսական ազդեցության զոնա է, շատերի համար անհասկանալի է, հա, Ադրբեջանը որ թիմից է խաղում, հա, միգուցե երկու սրերի վրա է նստած, փորձենք հասկանալ, հա, որպեսզի ավելի պատկերը ամբողջական լինի։ Տեսեք, Ադրբեջանը ես պատահաբար չեմ կոչում բռնապետ, հստակ բռնապետական պետություն է, այսինքն ժառանգական բռնապետություն է, եւ կոնկրետ Իլհամ Ալիևը ունի մեկ նպատակ՝ պահպանել իր բռնապետական կառավարությունը եւ կառավարումը հնարավորին անկախ բոլոր խաղացողներից, անկախ Թուրքիայից, անկախ Ռուսաստանից, անկախ Իրանից, անկախ Միացյալ Նահանգներից եւ այլն, բայց դա անելը անհնար է։ Արցախում իրենց օկուպացիայի, իրենց համար չակերտավոր այդ հաջողությունը պայմանավորված էր զգալի չափով թուրքական օժանդակությամբ, հետեւաբար թուրքական ազդեցությունը Ադրբեջանում աճել է, ինչը նշանակում է Իլհամ Ալիևի ազդեցության նվազում։ Տեսեք, Բաքվի այդ տխրահարճակ զորահանդեսի ժամանակ Էրդողանը կանգնած էր այդ զորահանդեսին համահավասար, այսպես կոչված տիրոջ կարգավիճակով եւ նույնիսկ կորզում էր ավելի շատ ծափեր, քան Իլհամ Ալիևը։ Ակնհայտ է, որ սրա մասին չի խոսվում երկու կողմերից էլ, բայց սա խնդիր է կոնկրետ Բաքվի բռնապետի համար։ Մյուս կողմից կա ռուսական հսկայական ճնշում։ Բոլորս հասկանում ենք, չէ՞, որ Ռուսաստանը հարավային Կովկասի տարածաշրջանը, չնայած տարածված տեսակետներ կան, որոնք պարբերաբար շրջանառվում են, թե իբր կիսել է Թուրքիայի հետ, եթե նույնիսկ դա արել է այժմ, ապա դա սիտուատիվ ժամանակավոր բնույթ է կրում եւ Ռուսաստանի Դաշնությունը փորձելու է Ադրբեջանը կլանել, ինչպես ասում են, ամբողջությամբ։ Հետևաբար ռուսական հսկայական ճնշում կա։
Այսինքն երկու կողմից ճնշման ներկա է։ Այո, մյուս կողմից մենք շատ քիչ ենք խոսում իրանական ճնշման մասին։ Ադրբեջանական հասարակության բավական խոշոր հատված իր համակրանքի հիմնական աղբյուրը դիտարկում Իրանը, դրանք շիա հավատացյալներն են, եւ գիտեք ադրբեջանական ընդդիմության մեջ այս կրոնական ընդդիմությունը չափազանց ազդեցիկ մաս է կազմում, եւ եթե նայենք քաղբանտարկյալների ցանկերը, կրոնական գործիչները դրանցում գերակշիռ մեծամասնություն են։ Կա նաեւ այլ բևեռների հետ աշխատանքի խնդիր. Եվրամիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Բրիտանական շահեր, նավթային շահերը հատկապես, իսրայելական ներկայություն, հետևաբար Ալիևի մանևրի դաշտն էլ բավական նեղ է, եւ այս իմաստով ինքն էլ այդքան, ասեմ այսպես, խանդավառ իրավիճակում չէ։ Հետևաբար այս բոլոր խնդիրները լուծելու համար պահանջվելու է նաեւ արտաքին թշնամու մշտական կերպարի պահպանում եւ Հայաստանի տեսքով սադրանքներ Հայաստանի եւ Արցախի Հանրապետության նկատմամբ։ Պարզ է, չէ՞, որ Ադրբեջանում այժմ կա օտարերկրյա զինուշ, թուրքական զինուշ, եւ եթե իրենք համարում են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, մենք որևէ պարագայում դա այդպես համարել չենք կարող, եւ դա բնական է ու ճիշտ, նաեւ օբյեկտիվ իրականությունն է դա, ապա նաեւ ռուսական զորքեր։ Հետևաբար, եթե ԱԱԲ-իշների հանգամանքներ հաշվի առնենք, Ադրբեջանը ունի խոշոր խնդիր, կախված օտարերկրյա զինված նաև ներկայության հանգամանքի հետևանքում իհայտ եկող մարտահրավերից։ Սիրիային նման է որոշակի առումով, կարծես թե ինչ որ առումով կայուն է, այո, Ադրբեջանը կայուն է, բայց այդ կայունությունը շատ խոցելի կայունություն է, եւ ուրջացնել մի կողմից ադրբեջանական հնարավորությունները, մյուս կողմից թերագնահատելը, կարծում եմ, սխալ է։ Մենք պետք է հստակորեն հասկանանք, ինչպիսի պետության այդ գործունեն ենք, ինչպիսի իշխանության այդ գործունեն ենք։ Բաքվի բռնապետը լավ կյանքից չէ, որ նման հայտարարություններ է անում իր հասարակությանը ուղղված։ Մենք գիտենք, որ արևելյան բռնապետությունները ընդհանուր առմամբ թքածում են հասարակության կարծիքի վրա, բայց նա հասկանում է, որ հերթական Ղազախստանը կարող է լինել հենց իր պետությունը։ Եվ այստեղ կարևոր է, թե մենք ինչպես ենք պատրաստվում այդ ամենի ինչին, շատ կարևոր զինվորականության առումով ու մնացած հանգամանքներով։ Պարոն Ոսկանյան, հիմա Ալիևի հարցազրույցին, որտեղ չգիտես ինչու խոսում էր ավելի շատ Ռոբերտ Քոչարյանից ու Սերժ Սարգսյանից, նաև այդ համատեքստում, հա, եւ երկրորդը Զանգեզուրի միջանցքի հետ կապված մի շարք հայտարարություններ արեց, ինչ որ մեր տարածները զիջում էր մեզ նաև, հա, այո, Սևանը, Երևանը եւ այլն, ու նշեց, որ դե ամբողջ Սյունիքը դա իրենց լեզվով ասած Զանգեզուրի միջանցքն է։ Սա ինչի մասին է խոսում, Ալիևի հերետորաբանության այս փոփոխությունը ինչով է պայմանավորված։ Տեսակ, մենք գործ ունենք երկու հանգամանքի հետ։ Ես չեմ վախենա դա կոչել լակոտություն, անընդհատ փորձել ինքնահաստատվել, թե իբր մենք, չգիտեմ, ես հաղթել եմ սրան, ես հաղթել եմ նրան, ես հաղթել եմ Հայաստանին, փորձում եմ նաև նվաստացուցիչ հայտարարություններ անել Հայաստանի ներկայիս իշխանությունների հասցեին, գիտեք, ես ամենևին ներկայիս իշխանությունների, ոչ ջատակովն եմ, ոչ աջակիցն եմ, ընդհանրապես ըստ էության այս իշխանությունները իմ համար անկալելի եւ ընդունելի չեն, բայց եթե դրանք ներկայացնում են Հայաստան եւ դրանց վիրավորում են, ապա վիրավորում են մեզ բոլորիս, հետեւաբար այդ լակոտական բաղադրիչը թող ներվի այս եզրաբանության համար, կա նրա ելույթներում, ինչը չափազանց վատ է, վատը իր համար, բայց լավ է մեզ համար։ Ինչու է լավ մեզ համար, որովհետև իրականության զգացողության կորուստի դա կարող է բերել, ինչը լավ է բնականաբար մեզ համար։ Այո, վիրավորական է, բայց եթե դա հասցնի իմ նշած կետին, ապա դա լավ կլինի մեզ համար։ Գերագնահատել սեփական հնարավորությունները եւ այլն, որը դաշտ է բացում մեր մանևրի համար։ Մյուս կարևոր հանգամանքը, տեսակ, մեզ թվում է, թե այդ հայտարարությունները արվում են, չգիտեմ, 1918 թվականին մենք նվիրեցինք Երևանը հայերին եւ այլն, ինչպես նվիրեցիր, նվիրել կարող ես մի բան, որը քոնն է։ Ադրբեջան կոչվող արեստացին կազմավորումը, երբ 1918-ին ստեղծվեց, չէր կարողանում մտնել իր իսկ հրճակած մայրաքաղաք Բաքու, մինչև Նուրի Փաշայի կորպուսը, թուրքական սվինները, ինչպես ասում են, օգնության շտապեցին, գանձակում էր նրանց կառավարությունը տեղակայված, հետեւաբար նույնիսկ մայրաքաղաքում չէր, իսկ մայրաքաղաքին որքան էլ պարադոքսալ թվա եւ իրենց տահաճ թվա, տիրապետում էին ըստ էության հայերը երկու բաղադրիչով՝ կոմունիստական եւ հայ հեղափոխական դաշնակցության բաղադրիչներով։ Ուստի Երևանը Հայաստանին նվիրելը
անիմաստ կեղծիք է, բայց անիմաստը մեր տեսանկյունից։ Ինքը ինչ խնդիր է լուծում։ Ինչու է նա պարբերաբար դա շեշտում։ Լուծում է երկու խնդիր։ Ապահովում է իր հետագա ծավալապաշտական նկարտումների համար գաղափարական դաշտ, այսպես կոչված պատմական լեգիտիմություն իր համար։ Եթե այս տարածքը մերն է, մենք նվիրել ենք, վաղը կարող ենք այդ նվերը հետ վերցնել։ Այս տրամաբանությամբ եւ երկրորդ ճակերտավոր տրամաբանությունը, որը պարփակված է սրանում, վերաբերում է նրան, որ ադրբեջանական հանրապետություն կոչվող այդ արհեստածին կազմավորման էությունը հակահայկական է։ Եթե նա հակահայկական հայտարարություն չի անում, ապա իր բնակչությունը սկսում է կասկածել նրա իշխանության լեգիտիմության մեջ, որովհետև բնակչությունը թունավորված է հակահայկականության ախտով։ Այսինքն Ալիևի իշխանության սյունը դա հակահայկականությունն է, սյուներից մեկը հակահայկականությունն է։ Հետևաբար, ինքան քանի դեռ Երևանը չեն գրավել, լավ չեք ապրելու մոտավորապես այդ պայմանականորեն այդ ձևակերպման կամ մենք դուք դժվարությունները կրում, որպեսզի մենք գրավենք Երևանը այս տրամաբանության շրջանակներում։ Հիմա որքանով է դա վտանգավոր մեզ համար, ակնհայտ է, որ վտանգներ կան, որովհետև եթե նման ռետորաբանությամբ եւ նման տրամաբանությամբ չակերտավոր տրամաբանությամբ աշխատում թեկուս քո թշնամի, ապա այդ թշնամու հետ խոսել խաղաղության մասին դառնում է անիմաստ։ Ոստի հայտնի ճշմարտությունը, դարերի փորձություն անցած ճշմարտությունը, եթե ուզում ես խաղաղություն պատրաստվի պատերազմի, պետք է մշտապես սավառնի մեր նաև գաղափարական խոսույթում։ Ես շատ ցավով եմ նշում, որ մեր տարածաշրջանում նման խաղաղության հասնելը կնշանակի ըստ էության Հայաստանի խաղաղություն թողնելու, ասել գերեզմանում։ Ցավալի է դա, բայց այդպես են իրականությունը, այդպես է, տեսեք, մեզ ասում են հաշտվեք իրականությանը։ Իրականությունը նա է, որ անհնար է խաղաղություն Ադրբեջան հորջորջվող թշնամական կազմավորման հետ, որովհետև այդ խաղաղության իրենց համար արդյունքը, մեզ համար դժբախտ հետևանքը լինելու է հայկական պետականության զուտ խորհրդանշական բնույթ կրելը լավագույն դեպքում։ Այսինքն կանգնած ենք նաև պետականության կորուստի իրականության մեջ, իրենց նպատակը ադրբեջանա-թուրքական պետականությունների ծրագիրը միտված է ստեղծելու այդ միացյալ, ասեմ այսպես, ռազմաքաղաքական տարածքը, առնվազն արդեն մշակութային տարածքը գրեթե ստեղծված է, եւ այդ տարածքում Հայաստանի գոյությունը ընդհանրապես չի ենթադրվում, դա հստակ հայտարարվում է, հասկանում եք, մնացյալ ամեն ինչը դիվանագիտական խապկանքներ են եւ խորամանկություններ։ Եվ պատահական չէր, որ օրինակ ուսուցչական սեմինարիայի ստեղծման հետ կապված հանձնաժողովը վերձևավորում Երևանի ուսումնական սեմինարիայի հետ կապված, որովհետեւ այդ դպրոցը, ասեմ այսպես, որը բացվել է Երևանում, այդ դպրոցում դասավանդումը ընթացել է պարսկերենով։ Այն ժամանակ, երբ այդ դպրոցը բացվում էր, Երևանում բնակվող Շիա Մահմեդականները չէին էլ կարող պատկերացնել, որ իրենք ադրբեջանցիներ են, իրենք Իրանի մաս չեն։ Իրենք Իրանի մաս չեն, ոչ, այդ մարդը, որը բացում էր այդ դպրոցը, իրեն համարում էր Իրանի անկակտելի մասնիկ։ Իրեն զգում էր իրանական մշակութային ժառանգության տեր, որևէ ավերջ չէր տեսնում իր եւ Թուրքիայի միջև, Օսմանյան կայսրության միջև, որովհետեւ Օսմանցիները սուննի են եւ համար մեկ թշնամին են, նույն այդ այսպես կոչված ուսուցչական սեմինարիայի, չգիտեմ, ճեմարանի բացման ընթացքում։ Այսինքն ադրբեջանական ինքնություն չկար, հետևաբար խոսել 1800-ականներին Երևանում ադրբեջանական դպրոցի մասին, ադրբեջանական մզկիթ, ի՞նչ ադրբեջանական մզկիթ, մզկիթները լինում են շիայական եւ սուննիական, էթնիկական իմաստով մզկիթներ չկան, ճարտարապետական իմաստով, այո, կա իրանական մզկիթաշինության ճարտարապետական ավանդույթ, որի լավագույն շարունակողներից մեկը Երևանի Կապույտ մզկիթն է, ընդ որում հենց իրանցիների բնորոշմամբ դրանում կան նաև հայկական ճարտարապետական տարեր, այսինքն սիմբիոզի արդյունք է։ Բայց կարկնեմ, այս ամբողջը արվում է միտումնավոր կերպով, ապահովելու պատմական լեգիտիմություն, իսկ դա շատ կարևոր է մեր տարածաշրջանում, Միացյալ Նահանգներում միգուցե դա այդքան էլ կարևոր չէ, բայց մեր տարածաշրջանում շատ կարևոր է ով է եղել առաջինը այդտեղ։ Իսրայել-Պաղեստին, ամբողջ մերձավոր արևելյան տարածաշրջան, իսրայելցիները պնդում են, որ իրենք են առաջինը այդտեղ, պաղեստինցիները իրենք, եւ դա անում են գաղափարական մակարդակում, նաեւ քաղաքական մակարդակում, նույնը վերաբերում է այլ պետությունների, ուստի սա շատ կարևոր հանգամանք է, մենք չպետք է զիջենք պատմական լեգիտիմությունը
որևէ հայկական տարածքի նկատմամբ։ Բայց հիմա կարծես այդ միտումը չի պապաում, չզիջելու էլի, անընդհատ խոսում են ինչ-որ թշնաման կհաղթահարելու, թե ումն է պատկանել, ում է պատկանել, ինչի է պատկանել, այդքան էլ չեն խորանում։ Մարդը յաթաղանով կանգնած է քո գլխավերևում, յաթաղանը գրեթե դրել է քո վազին, եւ դու ասում ես՝ գիտես ինչ կա, ես ուզում եմ թշնամանքը հաղթահարել։ Եթե դու այդ պահին զինված չես եւ պատրաստ չես արձագանքելու, ապա այդ յաթաղանը քո գլուխը կկտրի, դա ցավալի հանգամանք է, բայց դա է իրողությունը, որի հետ չպետք է հաշտվել, որը պետք է փոխել։ Եվ վերջին հարցը, դուք նշեցիք, որ եթե հայտնի խոսքը, հա, եթե ցանկանում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Հայաստանի պարակայում դա գնահատվում է ռևանշիզմ, դա այդ մասին խոսում է Ադրբեջանը, խոսում են նաև իշխանության ներկայացուցիչները Հայաստանի։ Այդ մենք չպետք է ռևանշիզմով առաջնորդվենք, ասացի նման պետք է համակերպենք իրականության հետ։ Իրականում ինչ է նշանակում պատրաստվել պատերազմի, պատրաստվել մի իրավիճակի, երբ անհրաժեշտության դեպքում պետք է պաշտպանես քո սահմանները և վերականգնես պատմական արդարությունը։ Դա նույնն է, գրեթե նույնն է այդ ռևանշիզմի բնորոշումը, եթե ավազակը ներխուժի քո բնակարան, հաստատվի քո բնակարանի մի սենյակում, և երբ դու ուզենաս դրան դուրս շպրտել այդտեղից, քեզ ասեն, գիտես ինչ կա, դու հաշտվի և նրա հետ ապրի, մի սենյակում թող ապրի ավազակը, մյուս սենյակում էլ դու և կինդ և երեխաներդ։ Ես բերում եմ կենցաղային օրինակ ավելի հասկանալի լինելու համար։ Հետևաբար, ինչ ասել է ռևանշիզմ, արդյոք Շուշիի վերահայկականացումը դեռ ռևանշիզմ է, արդյոք Հադրութի վերահայկականացումը դա ռևանշիզմ է, հադրութիները մենք չենք խոսում 200-300 տարի առաջ, ներկայիս իշխանությունը չի խոսում օկուպացիայի մասին, հադրութիները հենց այս պահին հադրութիները գտնվում են փախստականի վիճակում, իրենց հայրենի օջախները լքել են, դռները փակել են, այդ տները մնացել են թուրքական օկուպացիայի տակ, ինչու եմ ասում թուրքական, որովհետև կենցաղային լեզվով մենք ադրբեջանցիներին ենք թուրք կոչում, հիմա արդյոք դրա համար պայքարել է ռևանշիզմը, սա ինչ մտայնություն է, ընդհանրապես պիտակավորել է, չգիտեմ, ռևանշիստ կոչել է, եթե ռևանշիզմը դա է, ապա ռևանշիզմը լավ բան է, մարդկանց սեփական տները վերադարձնել է, եթե ռևանշիզմ է, ապա դա լավ բան է, մյուս կողմից, տեսեք, մերձավոր արևելյան տարածաշրջանում որևէ պետություն կա, որը չի պատրաստվում պատերազմի, չկան այդպիսի պետություններ, նույնիսկ պետականազուրկ ժողովուրդներն են դրան պատրաստվում, քրդերը ձեզ վառ օրինակ, որովհետև ակնհայտ է, սա արևելքն է, ակնհայտ է, այստեղ մերձավոր արևելքն է, այստեղ քեզ ոչ թե սիրաշահելու են կամ սիրաշահելու են միայն այն պայմանում, երբ յաթաղանը չի հասնում քո վզին, հասկանում եք, հետևաբար դու պետք է պատրաստ լինես ցանկացած պահի դիմագրավելու թշնամական հարձակումը։ Սա չի նշանակում, թե մենք պետք է առավոտից գիշեր մտածենք միայն պատերազմի մասին, ոչ, մարդու բնականոն վիճակը խաղաղությունն է, բայց ամեն ինչ ունի իր գինը, եթե այդ խաղաղության գինը լինելու է Հայաստանի կորուստ, ապա ում է պետք այդ խաղաղությունը։ Շնորհակալություն եմ գալու համար, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք իրանագետ Վարդան Ոսկանյանի հետ, կհանդիպենք։